կյանքը ոչ անկան լավն է եւ ոչ էլ անկան վատը որ կան թվում է։ Իրեն ասում էին բուրժուական գրականության դեսանտը Հայաստանում, որովհետեւ իր գրականությունը արևմտյան գրականությանն էր ավելի մոտ, կամ յուական, աբսուրդի գրականություն եւ այլն։ Մեր ամենամեծ հարստությունը այսօր մեր արվեստն է։ Ուրիշ բան այս աստիճանին չունենք։ Վերջի գրականությունը զարմանալիորեն տարբերվում էր ամբողջ հայ գրական ժամանակակից հայ գրականությունից։ Հիմնված ռեալիզմի վրա կարող էր ստեղծել մի արտակարգ աշխարհ, արտակարգ քաղաք, արտակարգ վիճակ։ Եվ հիմա գրականության սրբազան խնդիրն է, սուր խնդիրն է ժողովրդին կարողանալ ճշմարտություն երեսին ասել, որպեսզի այդ ժողովուրդը ուշքի գա։ Իմաստը մի բարի մեջ է, հանգարց, դուրք, այսինքն, եթե կարդիոգրամը գից գզի պես վերցնենք կյանքը, պիկերը վեր բարձրացող գզերը, հանգարցնեն են։ Վավերագրական ֆիլմ Պերճ Զեյթունցյան, Ուրբաթ, 21-ից 15-ին, 5-ի եթերում։